Նիկոլ Փաշինյանի մոտ որոշակի առնչթաց կա, որովհետև այլանդակ երեկվա բառապաշարից և դրան նախորդած օրերից հետո հիմա ընդամենը քաղաքական հետապնդումների մասին որոշակի գրառումներ է անում։ Մեծ առումով այն ինչ որ այսօր դրսևորվում է, սրանք այս վերջին տարիներին անընդհատ դրսևորվել է և դուք ինքներդ որպես լրատվամիջոցներ բազմաթիվ նման առիթներով քննչականների, ոստիկանական բաժանմունքների դատարանի առաջ լուսաբանումներ եք իրականացրել։ Իշխանությունը տարբեր փուլերում ընտրում է իր թիրախներին, այսպես կոչված, եթե որ լինում են կոնկրետ իրավիճակներ, հոդվածներ են դրվում մարդկանց վրա, հետագայում արդեն մնացածը, ինչ որ դուք ձեր հարցադրման մեջ նկարագրում եք, դրա փաթեթավորումն է, որը տարբեր ՔՊԱ-ականների միջոցով դուրս է գալիս։ Հիմա այսօր բազմաթիվ մարդիկ են ձերբակալվել, բազմաթիվ մարդկանց տանը խուզարկություններ են եղել, սկսած Բագրատ Սրբազանից, վերջացած Արցախի խորհրդարանի նաև պատգամավորով, որոնցից մեկը Դավիթ Գալստյանն է, այս պահին էլ գտնվում է քննչական այս բաժնում, և այն մարդիկ, գոնե ում որ ես եմ ճանաչում այս ձերբակալվածների շրջանում, և կարդացել եմ քննչականի հաղորդագրությունը, միմյանց հետ որևէ առնչություն, անկեղծ ասած, չեմ տեսել։ Բայց մյուս կողմից էլ հիմա երևի մեր հասարակության մեջ էլ տենց առանձնապես զարմացող մարդիկ չկան, որովհետև այս ընթացքը այս իշխանության ուղեկցվել է բռնություններով, ձերբակալություններով, քաղաքական հետապնդումներով և դրա վառ վկայությունները այսօր նաև տեղի ունեցած իրադարձություններն են։ Պարոն Աբրամյան, լավ, այդ թուղթը, քանի որ ընդդիմադիրները նշում են, դրանք իշխանություններն են, հա, ներկայացրել այսպես կեղծ։ Բա այդ դեպքում ո՞նց դրվեց շրջանառության մեջ, քանի որ իրենք փոխանցում են, որ ընդդիմադիր շրջանակներից են այդ տվյալները, այդ փաստաթուղթը, որ իրենք հրապարակել են իրենց կայքում, փոխանցել։ Դուք ծանոթ եք երբևէ։ Կարծում եմ, այս պահին մեղք է դա որպես փաստաթուղթ անվանելը, եթե երեկ հրապարակված այդ թղթի մասին է խոսքը, գիտեք, և դրանք, և տարբեր ձայնագրություններ նախ պետք է որոշակի փորձագիտական էքսպերտիզա անցնեն, հասկանալու համար ով է, ինչ է, կամ դրանց վրա ինչ միջամտություն կա և այլն։ Եվ երկրորդը, գիտեք, եթե դուք հիշում եք, նախորդ տարիներին էլ տարբեր հուժկու վերնագրերով ինչ որ օպերացիաներ էր իրականացում, չգիտեմ, հյուսիսային տերևաթափ, բան և այլն, ինչ որ տեղեկատվություն էր գնում, դրանից հետո իմանում ենք, ինչ որ մարդիկ են բռնել, հետո դրա մասին ոչ հասարակություն գիտի, ոչ էլ որևէ այլ մարդ գիտի։ Կարճվում են, գործերը ձգձգվում են, ինչ են ելնում։ Հիմա գիտեք, այն մարդկանց մասին, ում խոսք է գնում կամ ում որ մենք ճանաչում ենք, կամ դուք եք ճանաչում, բազմիցս հարցազրույցներ եք արել, կարծում եմ ոչ այդ մարդկանց խոսքը, ոչ գործունեությունը որևէ ահաբեկչական գործունեության հետ կապված որևէ առնչություն չի ունեցել։ Հիմա իշխանության մոտեցումը ինչ է դրված։ Մի կողմից իշխանությունը օրակարգ, գլոբալ առումով օրակարգ պահելու խնդիր ունի, նա դա անելու է եկեղեցու դեմ հարձակումներով, դա անելու է այնպիսի հեղինակությունների, ինչպես օրինակ Սամվել Կարապետյանը, անելու է այսպիսի օպերացիաների միջոցով։ Այսինքն առաջին խնդիրը օրակարգը իր ձեռքում պահելն է անելու, երկրորդն էլ իր համար առջևում քաղաքական պրոցեսներ են, հատկապես 26-ին ընդառաջ, և բնականաբար այս ողջ ընթացքում փորձել են դաշտը իրենց համար մաքրել, որպեսզի կարողանան հնարավորինս անխոչընդոտ իշխանության վերարտադրությունը իրականացնել։ Պարոն Աբրամյան, այդ ձայնագրություններում ինչ որ ահաբեկչական գործողություններ են նկարագրվում, գյուլել, ինչ որ 15 հոգու բանտ գցել, այս տիպի գործողություններ։ Ինչ կասեք հենց այդ բովանդակության մասին, որը մեկնաբանվում է այսպես, որ քանի որ քաղաքական ճանապարհով չստացվեց իշխանություն վերցնել, զավթել, փորձում են հիմա ահաբեկչական ճանապարհով։ Ձայնագրության հետ կապված ես պատահական չնշեցի, որ դեռևս խնդիր կա հասկանալու, այսինքն էքսպերտիզա անելու, հասկանալու, թե իրականության մեջ ինչ է եղել, ինչ տողեր են իրար բերել, միացվել կամ չեն միացվել, այսինքն դրանց վրա հնարավոր միջամտության հարցը դեռևս պետք է հասկանալ։ Մի քանի իրավաբանների մոտ տեսել եմ գնահատականներ դրա հետ կապված, այս մասով դրա հետ կապված ինքս դեռևս ասելիք չունեմ, որտեղ եթե անկեղծ եմ, ես էլ դեռ այս պահին չեմ նայել, առավոտից քաշքշուկի մեջ ենք եղել։ Հիմա պետք է հասկանալ կոնկրետ այն մարդիկ, նախ ձայնագրության մեջ այսօրվա ձերբակալված անձինք բոլորը ներկայացված եղել են, թե չէ, որտեղ ինձ ասում են, որ մեկ մարդու մասին է, մենակ Բագրատ Սրբազանի մասնակցությամբ ինչ որ խոսակցության մասն է խոսքը։ Սարգսյանի ձայնն էլ էր լսում, եթե չեմ սխալվում։ Հա, ճիշտ ասած, այդ չեմ կարող մեկնաբանել, այս բանը դա չեմ էլ լսել, բայց մնացած բոլոր հանգամանքները դեռևս պետք է հասկանալ, որը դեռևս չունենք, բայց այն մարդկանց հետ, ում հետ ես առնչվել եմ, ովքեր ձերբակալված են, երբևէ ոչ հրապարակային, ոչ հրապարակային մակարդակում որևէ բռնության կամ առավել եւս ահաբեկչության դրսևորման մասին որևէ բան չեմ լսել եւ կարծում եմ, որ սա որոշակի խտացված, մքեցված բաներ են, որով փորձում է հիմնավորվել այսքան մարդկանց ձերբակալությունը։ Հիմա ձեր հետ նամասում կենդանի պատ են շարի ոստիկանները, ինչ որ գործողություններ են, սա ինչի համար է բերել, ինչ որ վտանգ են տեսնում, ձեր կարծիքով ուզում եք միջամտել, չգիտեմ։ Գիտեք, մեր երկրում ուժային կառույցները այս ողջ ընթացքում կատարում են այս իշխանության քմահաճույքները, նաև դրանով է պայմանավորված, որ հանցավորության աճը մեր երկրում ոչ միայն գնալով մեծանում է, այլ նաև ծաղկում է, այնպես որ հեսա կհասկանանք։